Անցնող շաբաթվա մեկնարկին ազգային ժողովում էր մեկնարկեց կառավարության կողմից նախաձեռնված արտահերթ նիստը, որի ժամանակ քննարկվեցին նաև հարկային նոր օրենսգրքն ու կառավարության կառուցվածքի վերաբերող հարցերը։ Հարկային նոր օրենսգրքին անդրադառնալու շատ առիթներ դեր կունենանք, բայց միջտան ներկայացնենք քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյանի գրառումը, որտեղ հեղինակը համեմատելով նոր օրենսգրքի նախագծի քննարկումներն ու կառավարության վերջին նիստի ժամանակ վարչապետի տված հանձնարարականների դրվագները գրում է. Յուրաքանչյուր բնակավայր կառավարիչ պետք է ունենա հորիզոնտ, թե ինչ է ուզում, պիտի ունենա երազ, թե ինքն ինչ քաղաք ու գյուղ է պատկերացնում, ասել է Կարեն Կարապետյանը։ Լիովին համաձայն լինելով պարոն Կարապետյանի հետ, այնուամենայնիվ մի հարց եմ ուզում տալ մեր նոր վարչապետին։ Հարգելի պարոն Կարապետյան, չեք վախենում, որ նոր հարկային օրենսգրքի առկայության պարագայում մեր բիզնեսի կառավարիչները կարող են երազախապ լինել։ Իսկ տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանը Facebook-յան էջում հրապարակելով կառավարությունը փորձելու է սղղացնել հարկային օրենսգրքի նախագիծը վերնագրով հոդվածը, գրում է. Ոնց որ թե ոմանք չեն հասկանում, որ հարկային օրենսգրքը տնտեսության սահմանադրությունն է։ Ինչ վերաբերում է կառավարության կառուցվածքին, ապա մի չակերտավոր ասած անակնկալ էր պատրաստել ու ներկայացրեց ՀՀԿ խմբակցությունը։ Խորհրդարանական մեծամասնությունը մտածել էր, թե ինչու անվանափոխությունների ալիքը չտարածել նաև սփյուռքի նախարարության վրա, ու առաջարկեց այս նախարարությունն էլ վերանվանել սփյուռքի ու հայրենադարձության նախարարություն։ Մի կողմ թողնելով հիմնավորումներն ու այս առաջարկի արդարացված լինել չլինելու հանգամանքները, ներկայացնենք դրա մասին արված մեկնաբանություններից։ Այսպես օրինակ, հետք պարբերականի գլխավոր խմբագիր Էդիկ Բաղդասարյանը Facebook-յան էջում գրում է. Հիմա էս սփյուռքի եւ հայրենադարձության նախարարություն են ուզում ստեղծել։ Երևի բյուջեն էլ ավելի մեծ կլինի, եթե մի բառ ավելացրել են, բայց պետք է փակել այս նախարարությունը եւ ընդամենը մի բան անել։ Նորմալ երկիր սարքեր եւ բոլորն առանց հրավերի կգան Հայաստան։ Լրագրող Արշալյուս Մղդեսյանն էլ իր էջում այս թեմայի շուրջ մեկնաբանություն թողել, գրելով. Հայրենադարձության նախարարություն մի ստեղծեք, տնտեսություն զարգացեք, քաղաքական մտնոլորտ փոխեք ու մարդիկ հայրենադարձվեն։ Էլի բովանդակությունը թողած անցել են ձևի հետևից։ Իդեպ, սեպտեմբերի 29-ին իսկի ժամանակ կառավարությունը հաստատեց նաև հաջորդ տարվա 2017 թվականի պետական բյուջեի նախագիծը, որով բյուջեի պակասորդը կրճատելու մտադրությամբ նոր կառավարությունը նախատեսում է կրճատել դրա ծախսային մասն ու փոքրինչ ավելացնել եկամտային մասը։ Այս առումով նոր ժամանակներ կուսակցության նախագահ Արամ Կարապետյանն ուշագրավ մեկնաբանություն է թողել իր Facebook-յան էջում, նշելով. «Այդ 100 միլիարդ դրամը, որ կառավարությունը նախատեսում է բյուջեի ծախսային մասից կրճատել, որ ոլորտներին են վերաբերելու։ Իբր թե բյուջեից շատ էիք տալիս, որ հիմա էլ 100 միլիարդ կրճատում եք։ Ով թալանի ում ծախսերը կրճատեն»։ Անցնող շաբաթը քիչ չէ նաև զվարճալի նորություններով։ Մասնավորապես ազգային ժողովի խոսնակ Գալուստ Սահակյանը դարձյալ խոսեց, ու այնպես խոսեց, որ դրանից հետո բոլորը սկսեցին խոսել։ Մշտապես իր մտքերը փայլուն ներկայացնելու վարպետության բաշկին տող Գալուստ Գրիգորիչն այս անգամ միանգամից մի քանի հանճարեղ մտքեր էր ասել։ Այնքան հանճարեղ, որ լուրեր դժողքից էջը գրում է։ Մշակույթի նախարար Արմեն Ամիրյանը դիմել է ՅՈՒՆԵՍԿՕ, որպեսզի Գալուստ Սահակյանը ճանաչվի ոչ նյութական մշակութային արժեք։ Նախ խոսելով վարչապետի առած պրիմիտիվ գողություն ձևակերպման մասին, Գրիգորիչը հայտարարել էր, թե գողությունը դա գողանալ բառը չէ, այսինքն այն երևույթը, որը կառավարության անդամները ներքևից մինչև վերև պետք է օգտագործեն, երբեմն դա չի կատարվում։ Իսկ հանրային մեծ դժգոհության եւ քննարկումների առիթ դարձած հանրային հերոստատեսության եթերում ռաբիս երկրի հնչելու կապակցությամբ ազգային ժողովի նախագահը նշել է. «Երբ մենակ ես լինում, մի քանի հոգով կարողանում ես լսել ռաբիս երաժշտություն»։ Այս առումով երկու զվարճալի մեկնաբանություն ներկայացնենք լրագրող Տաթև Խաչատրյանի Facebook-յան էջից։ Նա գրում է. «Գողության համար դատապարտվածները շնորհակալական նամակ են հղել Գալուստ Սահակյանին»։ Իսկ քիչ անց Խաչատրյանն ավելացել էր. «Սպանելը դեռ սպանություն չի, գաստիկի, ծգլի եւ տլեի նամակը Գալուստ Գրիգորիչին»։ Մյուս զվարճալի առիթը մշակույթի նորանշանակ նախարար Արմեն Ամիրյանն էր ստեղծել։ Նախարարը պատմել էր, թե ինչ արել նախարար նշանակվելուց անմիջապես հետո, ու նշել էր. «Գնացի մի փուշ վարդեր եւ եկատուն դուրը զանգեցի, մի խոսքով մնացածը չենք պատմի, քանի որ դժվար թե գտնվի մեկն, ով վերջին 2-3 օրին առիթ չի ունեցել ծանոթանալու մշակույթի նախարարի ռոմանտիկ պատմության հետ»։ Սա մեմերի մի հսկայական ալիքի առիթ դարձավ։ Իհարկե չեն կարող ներկայացնել դրանք ամբողջությամբ, բայց մի քանիսին այնուամենայնիվ կանդրադառնանք։ Վարուժան Բաբաջանյանն օրինակ գրում է. «Դուրը զանգեցին, բացեցի, խնդրեցին ետ զանգել»։ Անկախ Հայաստանից ներ գրում է. «Մի փուշ ծաղի գնեցի, գնացի դռան զանգը տվեցի, պարզվեց Պողոսյան Թևանյանս տուն եմ եկել»։ Գինի խմեցինք ու սրտի թրթիրով հիշեցինք իր վարչապետին ուղված բացնամակը։
Արթուր Եղիազարյանն էլ գրում է. Ռաբիզը մոտեցավ դռանը, տվեց զանգը և սկսեց երգել. Մկա դորես իմ խորոտ. Այսքանն էինք առանձնացել այս շաբաթվա համար.